Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Ողջույն հարգարժան տիկնիկ եւ պարոնայք, խոսենք մի շարք իրադարձությունների մասին ըստ էության։ Այսօր մի հետաքրքիր բան տեղի ունեցավ, երբ Մոսկվան եւ Բաքուն միաձայն քննադատեցին Եվրամիության խաղաղության այդ հիմնադրամից Հայաստանին 10 միլիոն դոլարի 10 միլիոն եվրոյի ոչ մահացու պարագաների տրամադրումը հայկական բանակին։ Ընդ որում երկուսն էլ խոսեցին այն մասին, որ դա ապակայունացնում է, դա պատերազմ է հարուցում։ Դե Մարիա Զախարովան էլ խոսեց այն մասին, դե ոնց կարող է արևմուտքը հանգիստ քնել, եթե եւս մեկ տարածաշրջանում պատերազմ չի հրահրում, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Իհարկե արդեն վատ ճաշակի դրսևորում է անդրադառնալ Մարիա Զախարովային, եւ ուղղակի սա ընդունում ենք ի գիտություն եւ խոսենք մեզանից, թե ինչու են Մոսկվայում եւ նրանց ձայնակցող Բաքվում այդպես անբռնազբոս խոսում Հայաստանի մասին, որովհետև այն քաղաքականությունը, որը վարում է գետնի վրա, կարկանում եմ, գետնի վրա Հայաստանի Հանրապետությունը, այնուամենայնիվ դեռ Ռուսաստանին չի հանել այն մտքից, թե Հայաստանն է լի ակուդավի բիզնես ձենիցիս։ Այսինքն մենք ինչքան էլ խոսենք, զորավարժություններ կանենք, չգիտեմ, բանակցություններ այստեղ այնտեղ կսկսենք, այցեր կտեսնենք, այսպես խիտ գրաֆիկով եւ 3 փողպետ քարտուղար մեկը մյուսի հետևից կայցելեն Հայաստան, երկուսակցական սենատորների եւ կոնգրեսուականների պատվիրակություն կգա այստեղ, USAID-ի տնօրենը կայցելի Հայաստան, իրանք համարում են, դե ոչինչ, մի քիչ էլ խաղարեք, միևնույնն է, դուք մեզնից ոչ մի տեղ չեք փախչի։ Ինչու՞։ Որովհետեւ թե մեր բիզնեսի այսպես ֆլագմանները, թե մեր կառավարության այսպես տնտեսական բլոկի շրջանակները նվնվում են մի հանգի, թե սա դժվար է, բա Ռուսաստանի հետ մեր խորը կապերը, ժողովուրդ տարել կապել եք, հիմա էլ բողոքում եք, թե կապված ենք, աշխատել է պետք նվնվալու փոխարեն։ Անում եք դա, չեք անում, չեք անում, նույնիսկ այո, հենց Փաշինյանն է ասում սաբոտաժի մասին, ասել է քիչ է, իսկ ինչ եք անում այդ սաբոտաժ անողներին, վազից բռնել դուրս շպրտելու փոխարեն, չեք անում։ Ժամանակ հարց է առաջանում, դուք նենց ես ինչ ասում եք, լուրջ եք ասում, թե ասում եք ասելու համար, ասում եք, որ հետո նաև այլտեղ այլ բան ասելու հետ կապված ոնց որ առևտ ուրանեք, մենք սենց տեղ չենք հասնելու, մենք այսպես տեղ չենք հասնելու, մենք այդ ճոխությունը մեզ թույլ տալ չենք կարող, որովհետև խոսքը վերաբերվում է մեր անվտանգության։ Այսինքն եթե մենք հիմա զվարթնոցից ենք հանում ռուսներին, վաղը մյուս օրը առանց վիզայի ռեժիմ, հապկում, չգիտեմ, Ռուսաստանի հետ այսպես առանց վիզայի ռեժիմի պայմաններում, հայ-իրանական, հայ-թուրքական սահմանում ռուս սահմանապահների առկայության պարագայում, երբ այսինքն մենք չենք վերահսկում մեր չորս հարևաններից երկուսի հետ մեր սահմանները, այս պայմանները մեզ առանց վիզայի ռեժիմ չեն տա։ Երկրորդն էլ, մենք գիտենք, որ բազմաթիվ են դեպքերը, երբ այստեղ ռուսները
իրենց քաղաքացիների հետ կապված ինչ ուզում, ոնց ուզում անում են։ Երբ Երևանի կենտրոնում, հա, Ազատության պողոտայի վրա ՖՍԲ-ի ворչն է տեղակայված, ռուսական դրոշը տնգած, ինչ առանց վիզայի ռեժիմ այդ պայմաններում։ Հարցեր են սրանք։ Մեզ ավանսով այդ ամենը տվել են աշխատելու դիմաց, բայց մենք լսում ենք միայն նվնվոց եւ անգործություն այս ամենում, այո, սաբոտաժ։ Խոսակցություն այն մասին, որ դե դա դժվար է, չգիտեմ, դարավոր կապեր, բա բիզնեսը, բա մեր տնտեսական հարցերը, բա գազից ենք կախված, բա հոսանքը, բա մեկը, բա մյուսը, բա ատոմակայանում մենք դեռ զրուցում ենք նրա հետ, հետո մենք դիվերսիֆիկացիա ենք անում, ոչ թե նրա համար, որ եվրոինտեգրացիա լինի, այլ մի քիչ այնտեղ, մի քիչ էլ այնտեղ, ասենք շպագատ ճողված մնալու համար, այս իշխ խոսակցությունները։ Սա ուր է տանելու այս խոսակցությունները եւ որքանով է ավելացնում մեր անվտանգությունը, որքանով է ֆիքսում մեր քաղաքակրթական ինքնությունը։ Այս ինչ խոսակցություններ են, թե եվրո ինտեգրման հետ կապված այս աշխատանքներն արագացնելու ջատագով ուժերն են, որոնք իրականում խանգարում են եվրոինտեգրման։ Լուրջ եք ասում։ Թե ուղղակի լեզվի սայթակում էր, ես հույս ունեմ երկրորդը։ Այդ լուրջ եք ասում, հա, որ փաստորեն, երբ որ ասում են գնացեք գործ արեք, խանգարում ենք եվրոինտեգրմանը։ Սա եվրոինտեգրում է, այսինքն մեկ այս ոսկու անհասկանալի վերա արտահանումները, բաները, որոնք մի 20 հոգու են վերաբերվում, Հայաստանի վրա որևէ ձևով չեն անդրադառնում, այդ անգամներով ուռչող ապրանքաշրջանառությունը եւ եվրամիության այդ նվազող ապրանքաշրջանառությունը, դա ձեր աշխատանքն է, որին մենք խանգարում ենք։ Այո, մենք խանգարելու ենք ձեր այդ աշխատանքին։ Դուք այդ ձևով չեք աշխատելու, դուք աշխատելու եք այնպես, ինչպես պահանջում են պետության շահերը։ Դուք եք ասել, որ դուք գիտեք ժողովրդի կարծիքը, ուրեմն դուք էլ աշխատելու եք այնպես, ինչպիսին է ժողովրդի կարծիքը, դա ձեր մանդատից է բխում։ Գալով արդեն Զախարովաներին կամ իրենց Բաքվի դամքյաշներին, թե մեկն ա մյուսի դամքյաշը կարևոր չի, գալով դրա, այո, նրանց լեզուն կարճացնելու միակ տարբերակը ձեր աշխատելն է։ Նրանք, որովհետև դա ասելու, դա մեզ են նաև բոլորիս ասում, այլ ոչ միայն ձեզ, որովհետև դուք այս պահի դրությամբ ունեք համաձայն 2021 թվականի ընտրությունների արդյունքների, դուք ունեք մեր հասարակության մանդատը։ Այսինքն ասելով ձեզ, ասում են այդ հասարակության մեծ մասին, ով ձեզ մանդատ է տվել։ Եվ դուք պատասխանատու եք դրա համար։ Իհարկե, ամեն անգամ չպետք է այդ անսթափ քարտուղարուհու բերանը փակելու համար ինչ-որ մի պաշտոնյա վեր կենա եւ ամեն տենց բարբաջանքին ինչ-որ փորձի բովանդակային պատասխան տալու։ Ոչ, որովհետև այդ լրփաբարով դուրս պրծուկները դրան արժանել չեն, էլ եմ ասում, դա վատ ճաշակի արդյունք է։ Բայց երբ որ նրանք հասկանան, որ նրանց ասելիքը ուղղակի այլևս տեղ չի հասնում, երբ նրանց տված հարցը ակուդավի ձենիցիս կունենա շատ կոնկրետ եւ գործնական պատասխան, թե կուդամի ձենիմսը, ժամանակ նրանք կհասկանան, որ անիմաստ հաչալը, դա անիմաստ հաչալ է։ Եվ ընդհանրապես այդ տոնով մեր հետ խոսալ ուղղակի իմաստ չունի, չի կարելի եւ վնասելու է ավելի շատ իրենց, որովհետեւ այդ ժամանակ արդեն մրգի փոխարեն կաղամբ կուտեն եւ թող գրան մտածեն դրա մասին։ Եվ ոչ թե մենք մտածենք, թե սրանից հետո ինչ է լինելու, բամեր կապերը Ռուսաստանի հետ։
չկապվեիք, այդ կապվածը հիմա խնդիր դրեք, թե ինչպես ենք կտրելու, որ թե հեքիաթներ պատմեք։ Եվ դուք դա անելու եք, տարբերակ չունեք, այս սա է արդեն այն դեպքը, որ վի նիկուդա նի ձենիցիս, լավ է լինելու, բարին ընձես, կանդիպենք։